Alec Polihinu arten moratsvats arhestneri veratsanunt naev arevmetsyan Hayastani arhestneri lavaguin avandutneri sharunakum Gyumriyum. Hertakan u arten arestavorneri patrastman baregortsakan tsragrov e handes galis Amerika bnak barerar Hovanes Oyundjana. Tariner arach na i hishatakir tsnoghneri Gyumriyum karutsets Oyundjan dprots varzharana isk entamene mi khani amis arach shagortsman hanznvets Vartuhi arvesti dprotsa. Barsraguini yev mshakutayini koghkin barerara napatayk e drel naev arestagortsakan kirtutyun apahovel. Arhesti dprotsov Oyundjan kirtahamalirը kambogchana. Բոլոր արհեստները պիտի ծորեցնենք, այնպես որ պապակստանը դեսնեմ, որ որքան որ աշակերտ կավելնա, այնքան ուրախ կլեմ, կլինիմ. Այսօր պետք են մարդիկ, ովքեր որ կարողանան այս երկիրը շնասնեն. Իսկ շնասնելը այդ աշխատանքն է, այդ աշխատանքը գիտեք ինքը հարստություն է եւ միշտ չի որ բարձրագույն կրթությունն ամեն ինչ ինքը։ Ժամանակակից աշխատաշուկայում պահանջարկ վայելող արհեստների կողքին կուսուցանվեն նրանք, որոնք արդեն մոռացված են։ Ալեկ Պոլում 1860-ականներին 60-ից ավելի արհեստներ էին գործում, իսկ արհեստավորները միավորված են եղել 4000-ից ավելի համքարություններում։ Թաղամասերը ապրողների զբաղմունք արհեստի անունով էին կոչվում։ Առանցին թաղամասերում մեր քաղաքում, որի պատճառով է կոչել են Լավագույն թաղամաս, Հացավես թաղամաս եւ այլն։ Այսօր տեքստիլագործերի թաղամասում սկսում է կառուցումը մի նոր հարթավիճան, որտեղ ցուցանվում են թեավատական թե նոր արհեստներ։ Կառուցումը այն ինչ որ պետք է մարդու, ինչ որ պետք է Գյումրեցու։ Դպրոցը կառուցում։ Սրանից լավ այն, որ կա բաներ, որ կառուցում են, կամ արհեստներ կա, որ գործում են, դրանից մարդիկ միշտ կողանում են։ Երբեք հաստոխի արհեստը չի կարող արամարվել։ Երբեք կրթության օջախ կառուցող մարդու շնորհքը չի կարող բացել։ Արհեստները նաև ժամանակի ընթացքում փոխվում են, որովհետև արհեստը միայն հոգեկան կողմնորոշում ստանալու համար չէ, այլ մարդկանց սովորեցնել է այնպիսի արհեստներ, որոնց միջոցով իրենք պիտի կարողանան երկել և իրենց ընտանիքների ապրուստը ապրել։ Աստծո գյումրեցիների անունից, որ պատրաստական ենք նույնիսկ մարդկանց դեմ շինարարությանը։ Շնորհակալ ենք այս լավ քայլի համար։ Արհեստի դպրոցը Վարդուհի արվեստի դպրոցի շենքի երկվորյակն է լինելու։ Կառուցվելու է գրեթե նույն նախագծով, միայն մեկ տարբերությամբ. արհեստի կենտրոնում դասասենյակները հարմարեցվելու են կոնկրետ արհեստի ուսուցման պահանջներին։ Լուծումները բոլորը մանրակրկիտ մշակված են, մի քանի պրոցեսներ դեռ մշակման փուլում են, իհարկե մենք պետք է ունենանք եւ ստեղծենք բոլոր պայմանները, որպեսզի մարդիկ հենց այդ դասարան կոչվածի մեջ իրանք ունենան այն մթնոլորտը, ինչ որ պետք է ունենան հետագայում իրանք աշխատանքի պրոցեսի մեջ։ Այս դպրոցի հարևանությամբ մենք ունենալու ենք եւս մի փոքրիկ շենք հետ նամասում, որտեղ լինելու են էլի արհեստագործական սենյակներ եւ նաեւ մենք փորձենք անելու այդտեղ ունենալ հյուրերի սենյակներ, որտեղ մենք կհյուրընկալենք մեր հիմնադրամ եկող հյուրերին։ Այսօր երկնային ուրախացան ներգրա, որաց նորոգան, կանզի նորոգան է ետ, ոգեն է ջեսոր պենադան։ Օրտնվում է խորհրդանշական պարկուճը, որի մեջ տեղադրվում է ապագայի ուղերձը բարերարի Օյունջյան բարեգործական հիմնադրամի տնօրենի մարզային ու քաղաքային իշխանությունների ստորագրություններով։ Սրանով իսկ Օյունջյան արհեստների կենտրոնի շինարարությունը սկսված է։ Շենքը ոչ միայն իր տեսքով, նաև հնարավորություններով եւ աշակերտների թվով է նման լինելու Վարդուհի արվեստի դպրոցին։ Արվեստի դպրոցը 300 աշակերտ ունենա եւ գխորիմ եւ փապակին, որ արհեստի դպրոցն առնվազն 300 ունենա։ Մոտ 300 աշակերտները, որոնք հավակնելու են Գյումրեցի լավ արհեստավորի անունը վաստակել, կենտրոնում սովորելու հնարավորություն կունենան ընդամենը մի քանի ամսից։ Օյունջյան արհեստների կենտրոնը շահագործման կհանձնվի մինչև տարեվերջ։ Լուսինե Հայրապետյան, Արարատ Ծատուրյան, Հորիզոնտ։